Vale bolorin. Այսօր միասին կպատրաստենք վրացական խոհանոցից սացիվի, սացիվին սառը ճաշատեսակ է, մատուցում ենք սառը վիճակում։ Մնացեք ալիքում և հետևեք պատրաստման իմ տարբերակին։ Մեզ պետք է հավի միս, ես վերցրել եմ հավի կրծքամիսը, սա ավելի եմ նախընտրում։ Կարող եք ամբողջական հավ վերցնել, մանր կտորների բաժանել և եփել։ Կարող եք հնդկահավ օգտագործել, դա ըստ ցանկության։ 300 գրամ ընկույզերպետ փոքր չափաբաժին եմ պատրաստում, համեմիսել մաղացած, կծու կարմիր պղպեղ, զաֆրան, ուծ խոսունելի, մի ճաշի գդալ քացախ, այստեղ միսը խաշելու եմ և ջրի մեջ կավելացնեմ գազար, սող, սխտոր և դափնուտերև, մի փոքր հատիկավոր սև պղպեղ։ Հիմա միսը մանր կտորների կբաժանեմ, կեփեմ և կհանդիպենք։ Միսը արդեն եփվեց, այստեղ ես մի բաժակ արգանակից վերցրել եմ, հիմա ընկույզը, սխտորը և արգանակը բլենդերով կհարենք, քիչ-քիչ ենք ավելացնում, որպեսզի ջրիկ չստացվի մեր սոուսը։ Երկու ատամիկ սխտոր կավելացնեմ։ Մի հատ էլ կպտտենք և կավելացնենք համեմունքները։ Կավելացնեմ կես թեյի գդալ համեմի սեր մաղացած, մսին ես աղ ավելացրել էի։ Կես թեյի գդալ կծու կարմիր պղպեղ, կես թեյի գդալ ուծ խոսունելի և մի գդալ զաֆրան։ Զաֆրանը և համ է տալիս և գեղեցիկ գույն է տալիս ացիվին։ Սա էլ կպտտենք և վերջ։ Հիմա մատուցվող ափսեի մեջ կդնենք մսի կտորները։ Հիմա կավելացնեմ մի ճաշի գդալ քացախ և կդցնենք մսի վրա մեր արգանակը։ Սա այսպես գդալով կխառնեմ և կլցնեմ վրան։ Սա է սացիվի պատրաստման իմ տարբերակը, ես չեմ եփում, այսպես ընկույզը չի մքանում և գեղեցիկ գույն է ունենում, մի նրբություն է, եթե պատրաստելու եք մեծ չափաբաժին և պահելու եք 1-2 օր, կարող եք մի սուրճի բաժակ արգանակից հետ վերցնել, ընթացքում եթե զգաք, որ խյուսը մի փոքր պնդացել է, ավելացնեք։ Սա էլ կլցնենք վրայից։ Եվ վերջ։
Կթողնենք սենյակային ջերմաստիճանում մոտ 30 րոպե, որպեսզի համերը իրարով անցնեն, այսպես ընկույզ իր յուղն էլ դուրս կտան եւ կմատուցենք։ Սացիվի հենց այդպես էլ բառը թարգմանաբար նշանակում է սառը ճաշատեսակ է, մատուցում ենք սառը վիճակում։ Բարի ախորժակ։ Վրայից կարող ենք նրան հատիկներ շարել, այս պահին ձեռքիս տակ չունեմ նրան հատիկներ, ընկույզ այսպես կդնեմ և սիմվոլիկ այսպես նուրը կողքից կշարենք։